Մի քանի րոպե առաջ մինչև այդ խուլիգանական հարձակումը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ ես խոսում էի նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանազավթներին իշխանության է պահում միմիայն ախրանիկների ինստիտուտը, որ իրենք ստեղծել են։ Իրենց տարբեր բաղադրատարերով դա, տարբեր գույնի բերետներ հագնող ոչ մի բաններից, մինչև այդ ազգային ժողովի շարասյունը, որը տեսնում եք, տպավորությունը, թե Հայաստանի պետական սահմանն են հսկում։ Ու րոպեներ անց մենք հնարավորություն ունեցանք համոզվելու, որ իրականությունը հենց դա է, եթե չլինեն Հայաստանում ախրանիկներ, եթե չլինեն մարդիկ, ովքեր պատրաստ են օրենքի օրինականության վրայով անցնել հանուն Նիկոլի կողմից տրված պարգևավճարի և պաշտոնի, այլևս այդ իշխանազավթմանը կմնա հաշված օրեր, եթե չասեմ ժամեր։ Ես բոլոր այդ տեսակի ծառաներին Նիկոլական ուզում շատ մի կարճ բան ասել։ Շեֆն է մեզ ասել, որ անենք արտահայտությունը, քրեական պատասխանատվությունից չի ազատում, և այն գործողությունները, որոնք հիմա իրենք իրականացնում են, որևէ կերպ վաղեմության ժամկետները չեն հասցնելու լրացած լինել, քան Նիկոլ Փաշինյանը իշխանությունից կգնա ու կվռնդվի։ Դրանից հետո այդ պատասխանատվությունը լինելու է անխուսափելի, և ես նորից եմ կրկնում, շեֆն է ասել, որ անենք, այս նախադասությունը չի ազատում քրեական պատասխանատվությունից։ Ես ավելացնեմ միայն հետևյալը։ Երեք նշեցի, որ հաշվետվություններ իրենցից այլևս լսել չենք ուզում և դրա կարիքը չունենք։ Իրենց մնացել է միայն թղթի վրա հանձնել հետևյալ իրավական ձևակերպում ունեցող մտքերը, ցուցմունքները։ Ցուցմունքները պիտի լինեն արժանահավատ, և այդ ցուցմունքների արժանահավատության արդյունքում է, որ հետո իրենց նկատմամբ կիրառված պատիժները կարողանան լինել ավելի մեղ։ Այլ փրկության օղակ իրենք չունեն։ Եթե մտածում են, որ ամեն անգամ ՊՊԾ-ին հրավիրելով դահլիճ կարողանալու են մեզ պատիվ ունեմ խմբակցության անդամներին լրացնել, կամ որևէ կերպ որոշենք, որ այլևս գլուխ չենք դնում իրենց հետ, նման իրավիճակ իրենք ականատես չեն լինելու։ Ինչպես գործընկերներս ասացին, մենք մեր գործունեության մեջ հաստատակամ ենք, ձևակերպումների մեջ անփոփոխ, և համոզմունքն ու նպատակը մեզ համար շարունակում է մնալ նույնը, սրանց հեռացումը։ Շնորհակալ եմ։